Հետաքրքրում է, մարդիկ կան առաջին տարին են ներկա ստեղ։ Շատերին հարց ա տրում, հենց եմ թվում ստեղ օդան, գամման ինչը ստեղծվում է, այս սեղանները գցվում է, այս մուզիկան, այս սպիսոկները, այս մարդկան, իրանք հվակում են գալիս ստեղ։ Չէ, ես խնդրում եմ բոլորը գիտեք, կան Սարոյում սենց տղաներ, որոնց շնորհիվ այս ձևի քեփեր ա կազմակերպում։ Մարդ կա, կարող ա թվում ա իրան դա սովորական մի բան ա, իսկ այս տղաները, իմ մեծ ախպեր կսեն սա, տղաները սրա ես ներողություն եմ խնդրում, որ իրանց կանչում, բայց քանի որ այսօր ես եմ սեղանը ղեկավարում, ստիպված եմ ինձ ենթարկվել իմ ասածներից։ Այս տղաների շնորհիվ է, որ այս ձևը քեփը կազմակերպում ա, օրգանիզատոր, ժողովուրդն ա մեր, Սարոյում գալիս են օդում խմում քեփ անում։ Ես ուզում եմ բոլորը միասին տեսնաք, Город Краснодар Игра, Ванян Игорь, город Новороссийск, Հարությունյան Մայիս, город Славянск, Շաքարյան Олег, Անապа Սուրցեվ, Օհան Красноармейск, Դավիթ станица Раевская, Գևորգ станица Натухаевка։ Սենց լավ տղաների շնորհքով այս բանը։ Բոլորի ծափահարությունները։ Ապագայի մի գիտակ։ Շնորհակալություն, խոսքը տրվում է Օլեգին։ Մի րոպե։ А главный организатор Виталик, наш красавчик. Հարգելի ժողովուրդ, ես որ ասում եմ Կարլաստի եմ, եթե տեսնեմ իմ խոսակցությունս ընդհատում եք, ես ավելի կգնամ խոսալու։ Ուրեմն խնդրում եմ լսել։ Ժողովուրդ ջան, առաջին հերթին սոր մի երկու մարդ ինձ հարց ա տվել, ասում ա, որ էս ձևի կազմակերպություն անեմ, էս ձևի հավաքում եք, խի չեք ժամանակին ասել, մենք էլ մասնակցենք։ Առաջին հերթին ազնիվ խոսք եմ ասում, շատ մարդ ենք ասել։ Մին ասել ա, լավ գործողություն ա, մին ասել ա, վաշե չեմ ուզում մասնակցել, մին էլ ինձ մի հատ անպետք խոսք ասել, վաշե սրտիս ա ցավ տվել։ Ես ձեզ ինչ եմ ասեմ, սեստեղ նստած ժողովուրդը ամենահավատարիմ, ամենաբարեկամասեր, ամենահնգերական, այն որ ասում ա, սարովեցիներից էլ սարովեցին են։ Մնացածն էլ են լավ տղեկ, բան չունեմ ասելու, շատ տղեկ կան, որ անձամբ ես գիտում եմ հարգելի, շատ հարգելի պատճառով սորեկ էլ չեն ներկայացել։ Նրանք պաստառի մեր գործողության ներկայ են լինում։ Հարցս այդ տղերքի մասին չի։ Հարցս մի երկուսը կան նրանց մասին, իմ տարածքը, ես որտեղ որ հրավիրել եմ, այդքան եմ ասում իմ խոսքը։ Ժողովուրդ ջան, շատ ապրեք, շատ ապրեք, շատ ապրեք։ Քանը ոնց որ ասած նա խոսք։ Երկրորդ նույնպես ինչ եմ ասում։ Ես ոնց որ строитель, յուրաքանչյուր շենք որ սարքվում է, այդ շենքին դոկումենտացիա անեմ, այդ շենքին արխիտեկտոր անեմ, строитель անեմ, заказчик անեմ, վախր վերջը փող տվող անեմ, սպոնսոր անեմ, ամեն ձևի գործողություն էլ կատարում է։ Բայց գլխավոր անձը շինարարության մեջ մնում է շինարարը։ Կարող է փող իրեն դինեն, գործանող չճարեն, կարող է մատերիալ առնեն, գործանող չճարեն, կարող է դոկումենտացիա սարքեն, գործանող չճարեն, բայց եթե ամեն ինչ կա, գործանողն այնտեղ է կանգնած, դա գործի уже 90 100% է։ Ինչի մասին է խոսքը։ Էս խաչքարը որ դրվել է, ով ինչ ծախս արել է, շատ զեստեց низкий поклон, խորին շնորհակալություն եմ հայտնում, այդ ծախս արողների մասին խոսքս։ Երկրորդն էլ, այդ խաչքարը ինքը իրան չի կերտվել, եկել դեղ կանգնել։ Տեղի շոր մի մարդ իրա ձեռքի, այն որ ասում է, ճկունությունը, հմտությունը, իրա հասկացողությունն ա դրել։ Այդ մարդն էլ կոչվում է ինչը վարպետը։ Օրինակ, այսօր վարպետներից մեկը ստեղ նստած է։ Ես կուզեմ այդ վարպետը մի հատ առաջ հերթին ոտի կանգնի։ Այս վարպետը, տղեր ջան, ծնունդով գորիսեցի է։ Մեր փեսան ա։ Չէ, մեր փեսան չէ, մեր մոտ մի հատ ասացված կա, կինդ որտեղից, դու էլ նենտեղից։ Բայց հարցը դրա մասին չի։ Ոչ, այդ ծնունդով գորիսեցի է։ Մեր փեսան ա, դա այս տղեն հունանը փեսան ա։ Շատ շնորհքով տղա է։ Չնայած ինքը նստի ասեմ, չնայած ինքը սարովեցի չի, խոսք օրինակ համար, միշտ անգամ մասնակցում ես մեր գյուղի ամեն մի մերոպրիատիան, ապրես, Բալաջան, ես շատ շնորհակալություն եմ քեզ։ Ժողովուրդ ջան, մի բան ասեմ, այս զրույցի սկզբից խոսակցությունը եղավ խաչքար դնեն, ես իմ որտեղ դնեն, էս կողմ դնեն, այն կողմ դնեն, ես բան չունեմ ասելու։ Մեր հայաթը քար շպրտել չի կարելի։ Դա շագարոտ դիկին չի կամին։ Որտեղ դրել ենք, դեղ էլ դրել ենք։ Էդը մեր խաչքարն է։ Իսկ որ ուրիշ տեղ կուզեն դնել, թող դնեն, որ կգան կասեն օգնություն տվեք, մեծ ուրախությամբ օգնություն կտանք։ Բայց չասեն ինչի եք ստե դրել, ինչի եք դրել, դրել են այնտեղ, որտեղ որ պետք է։ Այդքան մի բան։ Ժողովուրդ ջան, էլի եմ ուզում ասեմ, ստեղ այսօր հավաքված է մեր գյուղի այն պակալենին, որոնք մեծամասնությունը մեր գյուղում չեն ծնվել։ Մեր գյուղում չեն ծնվել, բայց նրանց շնորհքը այնքան մեծ է, ես մնալու ասեմ, մենք խորին շնորհակալություն եմ հայտնում այն ջահելներից, որ այսօր ներկա են ստեղ։ Թող ես ուրախ եմ, որ իմ երեխեքը այսօր մեկը եկել այսօր, նու, շատ են ծանոթ, մի երկուս հետո էլ կարող է այսօր ծանոթված լինեն։ Ես մեծ ուրախ եմ, որ դրանք իրար ճանաչում են։ Եվ ես ձեզանից էլ յուրաքանչյուրից խնդրում եմ, այնտեղ աղջիկներ են նստած, մեր գյուղ երեխեք են, այն սև պլաճայով աղջիկը, մամա հետ կասես, հարևան Շաքարյան Ալեգին գիտի, Համբարձումյան Կարո, Սարոն, մենք այսպես հարևաններ ենք եղել, իրար մանկությունից իրար հետ ենք մեծացել։ Մինչև ես իմ էլ ծրվել ենք ամենքս մի կողմը։ Ռեգինա աղջիկներ, չէ՞ դու։ Հա։